պահել ենք բարը ես ու Ստյոպը, ահա, հեռուստատի տողը գիտի, մնաց դուք. Կարթում եմ, ես ինչոտ հեռուստատի տողը կարթում արդեն։ Այդ բլիբելը ուտելու հետ կապ ունի։ Չէ, կարա սոս ենք նույն սկծու բան ուտես, մետ ավր բլիբ ես, ոն բացատրելի աստիճանի։ Հաստատ գորալն է, հա։ Հղի կանայք բլիբում են։ Հղի կանայք բլիբում են, բայն չեն անում։ Բոլորները բլիբում են։ Հա, հատկապես հղի կանայք։ Հղի կանայք եւս։ Էդվին։ Կծու։ Մենակ կծուի ժամանակ, հա, դա կարող է լինել։ Չէ, տարբեր մարդիկ տարբեր իրավիճակներում բլիբում են։ Հա, բայց ուտելիքի հետ կապ ունի։ Չէ, առանձնապես չէ։ Խմիչքի հետ կապ ունի։ Դե ոչ, լավ խմես, ավելի դես լավ ես բլիբում էլի տենց։ Չէ, սատ։ Չէ։ Հիասթափեստում ես ինձ, դու երկու պտույտը ֆանտաստիկ խաղացիր։ Երևի շատ հեռու ես գնացը։ Գորալ։ Ձեր տարբերակներ գորալ։ Միտինգների ժամանակ բլիբում է։ Այո, այո։ Գորալ, այո, այո, գորալ։ Լավ, ես մտքի տղեցին տակ հաղթանակ։ Ահա։ Սատ։